Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաների տարբեր ձևաչափերով այցեր եւ հանդիպումները Բաքվում։ Ռուսական կողմը հայտարարում է, թե ամրացնում է հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Ավելին, Օվերչուկը հայտնել է, թե ռուս գործարարները հետաքրքրված են Արցախից օկուպացված տարածքներում շինարարական աշխատանքներին մասնակցելու հարցում։ Սա ըստ փորձագիտական եւ քաղաքագիտական համայնքի դեռ չի նշանակում, որ ռուս-ադրբեջանական հարաբերությունները լավացել են, քանի որ դեռևս ռուսական կողմն է այցելում Բաքու։ Մյուս կողմից Ռուսաստանին ձեռնտու է այս պահին գոնե թե իր ազդեցությունը որոշակի գործիքներով, իսկ այս պարագայում մենք տեսնում ենք, որ դա հատկապես տնտեսական գործիքներն են, լոգիստիկ գործիքներն են, որոնց միջոցով փորձ է անելու Ռուսաստանը կրկին վերադառնալ տարածաշրջան։ Ռուսաստանն ըստ փորձագետների դեռ չի վերականգնել իր դերակատարությունը Հարավային Կովկասում, իսկ Ադրբեջանը իրեմս Ալիևի շարունակում է վեր թռչել, քանի որ Արևմուտքի եւ իր մեծ եղբայր Թուրքիայի հովանու տակ է։ Ադրբեջանի հետ հարաբերությունները Ռուսաստանը լեզ չի կարող լավացնել, որովհետև Ադրբեջանը ամբողջովին թեքված է դեպի արևմուտք։ Ադրբեջանը ինքնին որպես քաղաքական միավոր գոյություն չունի, դա Թուրքիայի շարունակությունն է Հարավային Կովկասում։ Ռուսաստանը դա չի ցանկանում ընդունել, Ռուսաստանը ցանկանում է Ադրբեջանը ընդունել առանձին հարաբերություն, Թուրքիայի հետ առանձին հարաբերություն։ Ըստ վերլուծաբանների, եթե Մերձավոր Արևելքում Իրանը պատերազմում վերջնականապես չպարտվի, Ադրբեջանը իրեն փորձելու է ապահովել տարածաշրջանում, այդ թվում հարաբերությունները կարգավորել, բալանսավորել նաև Ռուսաստանի հետ։ Ռուսաստանում արդեն ձևավորվել է կայուն պատկերացում, որ Հայաստանում եւ ընդհանրապես Հարավային Կովկասում իր ազդեցությունը պահպանելու նպատակով պետք է բանակցի մեկ կողմի հետ եւ այդ կողմը Ադրբեջանն է։ Որքան էլ Հայաստանի իշխանությունները հայտնեն, թե բալանսավորված է հարաբերությունները Ռուսաստանի հետ, դա այդպես չէ։ Ըստ քաղաքագետների Հայաստանը հիմա խոցելի վիճակում է։ Ցավոք սրտի այն քաղաքականությունը, որը վարվում է, հատկապես կոնֆրոնտացիոն բնույթը, հատկապես այսպես բլոկային, ոչ բլոկային քաղաքական գիծը, որը բավական ռեակցիոն է Հայաստանի իշխանությունների կողմից վարվում, ԵՄ, ԵԱՏՄ հակասությունների սրումը, սրանք բոլորը վկայում են այն մասին, որ Հայաստանը չի վարում բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն, ինչը իսկապես Հայաստանի համար բավական ծանր հետևանքներ կարող է ունենալ։ Այնպես չի, որ եթե Ռուսաստան-Ադրբեջանի հետ հարաբերությունները փորձի լավացնել, դա անպայման Հայաստանի համար վատ է լինելու կամ լավ է լինելու։ Սև սպիտակ չի, սա ավելի բարդ հարաբերություններ են։ Հայաստանը ճիշտ ասած մի քիչ անորոշ է ընդհանրապես ինչ քաղաքականություն է վարում։ Ոնց որ հասկանում ենք Ռուսաստանից մի կողմ է գնում առանց հայտարարելու, բայց ոչ մի ուրիշ կողմ չի գնում։ Հայաստանը ոչ թե ինչ որ կողմ է, Հայաստանը ինքը վերածվում է արդեն արևմուտքի գործիքի ընդդեմ Ռուսաստանի։ Հայաստանի իշխանությունն ըստ փորձագետների արտաքին ճակատում հայտարարում է, թե խնդիրներ չունի Ռուսաստանի հետ, համարելով նրան բարեկամ երկիր։ Մյուս կողմից անընդհատ տեղեկություններ են տարածում, թե Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է վարում Հայաստանի դեմ։ Դա ըստ փորձագետների արդեն իսկ խոսում է թշնամանքի մասին։ Մի կողմից Հայաստանի քաղաքացին լսում է, որ Ռուսաստանը թշնամի է, մյուս կողմից Հայաստանի քաղաքացին լսում է, որ ռազմավարական դաշնակից է։ Այսինքն մենք այստեղ ունենք կազուս, որը բնականաբար իշխանությունների կողմից վարվող այս հախուռն ռեակցիոն արտաքին քաղաքականության հետևանքն է։ Ըստ փորձագետների պետք չէ ներքին դիսկուրսում Ռուսաստանին թշնամի դասել քաղաքական դիվիդենտներ շահելու համար։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։